Օտար լեզու սովորելը բազում բանի համար օգտակար է կյանքում։ Ինչքան շատ լեզու գիտես, մեր նախնիկ ասել են, ինչքան լեզու գիտես, այնքան մարդ ես նկատի են ունեցել, որ լեզուն սովորելու համար նախ պիտի սիրես այդ հանրույթը, նկատի ունեմ լավ սովորելու համար, այն հանրույթը, որ այդ լեզով խոսում է, պիտի սիրես այդ հանրույթը, պիտի պրպտող լինես, մշակույթ ուսումնասիրես, բազում բան կենցաղային ուսումնասիրես, բացի օրենքներից, բառապաշարից, բացի դրանից, նաև պիտի մտնես մեջները, որպեսզի լեզուն իր արմատից կենցաղով, նյուանսներով սովորես, այնպես որ թռնես այդ լեզվի մեջ ազատ, ինչպես այդ ցեղի ժողովուրդն է իր լեզվի մեջ ազատ սավարնում, այդպես էլ դու կարողանաս և անգամ ստեղծագործես այդ լեզվով, այնպես որ այդ ցեղի ժողովուրդը հիանա ստեղծագործությամբ, այդ ժամանակ ես տիրապետում արդեն լրիվ թռչքի մեջ ես, լեզվի մեջ սավարնում ես լեզուն, այդպես ես վիրտուալ այդպես եմ պատկերացնում լեզուն, այդպես գետ, հոսող գետ, ասենք այդ գետը իր անունը ունի, դա այդ գետն է, իր տարբերություններով բազում, ուրիշ գետերից, իր լանդշաֆտով հոսելու, ոմանք հանդարտեն շատ արագ, ոմանք սարերից, դա շատ տարբեր են գետերը, ասենք լեզուն գետ է, ու դու այդտեղ լողալ ես սովորում ալիքների վրա, ոչ թե արդեն ուժ ես տալիս, նեղություն ես քաշում, որ մնաս ջրի երեսին, այլ օգտագործում ես ալիքը, ու պարզապես սաղում ես, սերֆ ես անում այդ ալիքի վրա, կամ օդի, քամու ալիք է, որի վրա սավարնում ես որպես թռչուն, պրոցեսն է, ես լեզուն այդպես եմ պատկերացնում, և ես այդպես սավարնում եմ շվեդերենի մեջ, անգլերենի մեջ, ռուսերենի մեջ, ու համեստ գրչակիս կարծիքը, թե ինչ օգուտներ կարող է տալ լեզուն և այլ են, բազում կարծիք կարող եմ ունենալ տարբեր բնագավառներում, բայց իմ համար, իմ հայտնագործություններում, ամենակարևոր է օտար լեզուներ սովորելու, ամենամեծ օգուտը, որ տալիս է, սեփական լեզուն ուսումնասիրելն է համեմատության մեջ, օտար լեզուների շնորհիվ, լրացուցիչ գործիքներ է ստանում, սեփական լեզուտ մաքրելու, բյուրեղացնելու, զտելու մնացածից և անգամ խորանալու արմատների մեջ ու գնալ մինչև գրափար, այսինքն օտար լեզուները ինչքան շատ, ենքան ավելի գործիք ունես սեփական լեզուտ, մայրենի լեզուտ ուսումնասիրելու, և ըստիս օտար լեզուների տված ամենամեծ օգուտը ինձ և բազում ուրիշ հայերի դա է։